Շնորհակալություն, բարի ձեզ սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ։ Ես ուզում եմ նախևառաջ անդրադառնալ լրագրողների հետ կապված դեպքին, երբ մի խումբ լրագրողներ հայաստանյան եւ արտասահմանյան հայտնվեցին զինված հարձակման ներքո եւ դրա պատճառով նաեւ մի շարք լրագրողներ ստացան վիրավորումներ եւ ավելին նաեւ կան ծանր վիրավորման դեպքեր։ Ուզում եմ հատուկ նշել, որ ուսումնասիրել եմ այս առնչությամբ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության հայտարարությունը եւ ընդհանրապես որպես մարդու իրավունքների պաշտպան երբեւե չեմ մեկնաբանել որևէ պետության գերատեսչության հայտարարություն։ Բայց քանի որ այս հայտարարությունը վերաբերում է լրագրողներին ու վերաբերում է նաեւ զինված հարձակումների պայմաններում Արցախում աշխատանքին, հարկ եմ համարում անպայման անդրադառնալ։ Նախ այդ հայտարարությունը բացարձակ անընդունելի է միջազգային պահանջների տեսանկյունից։ Կոպիտ խախտում է միջազգային մարդասիրական իրավունքը, փորձ է պատասխանատվությունը վերափոխել Ադրբեջանի կողմից կատարվող գործողություններից։ Ակնհայտ է, որ այդ հայտարարության մեջ օրինակ նշվում է, որ այդ արտասահմանցի լրագրողների նպատակաուղված կերպով վտանգավոր տարածքներ տեղափոխումը ցույց է տալիս, որ Հայաստանի ղեկավարությունը անտեսում է լրագրողների անվտանգության ապահովման հետ կապված պարտավորությունները, արտասահմանցի լրագրողներին օգտագործում է ապօրինի քարոշչական նպատակների համար եւ կոչ է արվում ու խորհուրդ տրվում արտասահմանցի լրագրողներին Ադրբեջանի եւ ԼՂՀ շրջաններից այցի վերաբերյալ առաջին հերթին ստանալ Ադրբեջանի համաձայնությունը։ Նախ կոնֆլիկտային գոտիներում եւ զինված հարձակումների այն վայրերում, որոնք զինված հարձակման ներքո են եւ տեղի ունենում պատերազմական գործողություններ, լրագրողների աշխատանքը բացարձակ լեգիտիմ է եւ հատկապես կարևոր է արտասահմանյան լրագրողների, անաչառ լրագրողների աշխատանքը։ Ավելին, լրագրողների աշխատանքը կոնֆլիկտային գոտիներում զինված հարձակումների պայմաններում եւ այն նաեւ ինչպեսին օրինակ սանձազերծված է Հայաստանի Արցախի եւ քաղաքացիական բնակչության ուղղաթիրախային հարձակումներով նպատակ ունի ցույց տալ օբյեկտիվ իրադրությունը, որովհետեւ առհասարակ լրագրողի աշխատանքի նպատակն է համարվում միջազգայինորեն ի ցույց դնել իրավիճակը եւ միջազգային հանրության ուշադրությունը հրավիրել դրա վրա։ Խոսքը վերաբերում է արտասահմանյան լրագրողներին։ Ավելին, այս պարագայում խոսքը գնում է ընդհանրապես արտասահմանյան անկախ լրագրողների մասին, այսինքն այն լրագրողները, ովքեր այսօր օրինակ վիրավորումներ էին ստացել եւ այլն, դրանք ոչ թե Հայաստանի Հանրապետության պետական մարմինների աշխատակիցներ են, կամ կոնկրետ դեպքում Ֆրանսիայի պետական մարմինների աշխատակիցներ են, այլ նրանք անկախ լրագրողներ են եւ բնականաբար նպատակն է ցույց տալ իրական վիճակը։ Դրանից բացի, լրագրողների անվտանգությունը պետք է պարտադիր ապահովվի, բայց դա ոչ թե պետք է ապահովվի, գիտեք, այն կոչով, որ լրագրողներին չթողնել այդ վայր, այլ հակառակը, լրագրողների անվտանգությունը միջազգային մարդասիրական իրավունքի նորմերով արդեն իսկ ապահովված է, որովհետև լրագրողը հավասարեցված է քաղաքացիական անձանց կարգավիճակին եւ հետեւաբար լրագրողի մուտքը կոնկրետ վայր կոնֆլիկտային գոտու արդեն ինքը իրենով հիմք է ավտոմատ կերպով, որպեսզի ապահովի լրագրողի անվտանգ աշխատանքը այդ վայրում։ Սա է կարևոր միջոցը, այլ ոչ թե լրագրողին թույլ չտալ, որպեսզի լրագրողը այցելի այդ վայր։ Մենք ուսումնասիրել ենք եւ Ադրբեջանի լրատվամիջոցներից տեղյակ են, որ նաեւ Ադրբեջանում չի թույլ տրվում միջազգային լրագրողների աշխատել։ Գիտեք, սա չի նշանակում, թե այս սա է հենց խախտումը, որ միջազգային լրագրողները, արտասահմանյան լրագրողները հնարավորություն չեն ունենում այցելել այդ վայրեր։ Իսկ շատ ներողություն, եթե օրինակ Արցախը թույլատրում է իրականացնել լրագրողների կողմից լուսաբանումներ, ակնհայտ չէ, որ առաջին հերթին այստեղ մենք ենք շահագրգռված կամ Արցախում են շահագրգռված, որպեսզի իրադրությունը լուսաբանվի միջազգայինորեն։ Դրանից բացի, ուզում եմ հատուկ նշել, որ կանխավարկածը միշտ լրագրողի օգտին է։ Առավելևս այս պարագայում լրագրողները եղել են, մենք հատուկ ուսումնասիրել ենք, լրագրողները եղել են հատուկ տարբերանշանով պրես գրված, մամուլ, դրանից բացի եղել են ոչ զինվորական մեքենաներով, քաղաքացիական մեքենաներով, ավելին Մարտունի քաղաքում օրինակ զինված հարձակումը այդ արկա արձակվել էր տեղեր ունեցել Մարտունու քաղաքապետարանի վրա եւ այդտեղ էին նաեւ լրագրողները այդ տարածքում էին, որ ստացել էին վիրավորումները։ Ընդ որում ուզում եմ նաեւ հատուկ նշել, որ ցանկացած կասկածելի իրավիճակում կանխավարկածը միշտ լրագրողի օգտին է եւ լրագրողը ունի նաեւ քաղաքացիական պաշտպանության, հատուկ պաշտպանության, այդ օգտվում է այդ երաշխիքներից։ Ես ուզում հատուկ նշել նաեւ, որ ես ունեմ ՀՀԿ
խոսքի ազատության հարցերով ներկայացուցիչ կողմից ինձ ուղղված պաշտոնական նամակ, որը ժամանակին ես ստացել էի լրագրողներից, միջազգային լրագրող որպես ներկայացող լրագրողներից մեկի IC կապակցությամբ, եւ այդտեղ ուղիղ գրված է, որ լրագրողների աշխատանքը այդտեղից բխում է, որ լրագրողի աշխատանքը Լեռնային Ղարաբաղում կամ Արցախում կրում է լեգիտիմ բնույթ։ Ավելին, դա նպատակ ունի պաշտպանել կամ այսպես ավելացնել մարդու իրավունքների պաշտպանության երաշխիքները։ Ընդ որում լրագրողի աշխատանքը կոնֆլիկտային գոտում հատկապես կարևոր է, որը ինչու, որովհետև այդտեղ հատկապես խոցելի են մարդու իրավունքները, կյանքի իրավունքը, առողջությունը, քաղաքացիական անձանց նկատմամբ հարցակումները եւ այլն։ Հետևաբար այսին բոլոր բերված հիմնավորումներով հանդերձ բացարձակ անիմաստ է դառնում խոսել ընդհանրապես որևէ անգամ նշույլ լինելու մասին միջազգային մարդասիրական իրավունքի տեսանկյունից, այն հայտարարության կապակցությամբ, որ իհարկե արել է Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը։ Եվ ես այդ պաշտոնական փաստաթուղթը իհարկե նաև կփոխանցեմ մեր միջազգային գործընկերներին, դրանից բացի նաև մեր համապատասխան մարմիններին նույնպես կտրամադրենք։ Ուզում եմ ևս մեկ հարցի անդրադառնալ, և իհարկե ես առողջություն եմ շուտապույտ մաղթում լրագրողներին, և ուզում եմ շնորհակալություն հայտնել լրագրողներին անաչար աշխատանքի համար, վտանգելով, ովքեր վտանգելով իրենց կյանքն ու առողջությունը, լուսաբանում են իրավիճակը, բայց դա ի վերջո ունի մեկ նպատակ՝ ապահովել մարդու իրավունքների պաշտպանության երաշխիքները, նաև քաղաքացիական անձանց պաշտպանությունը, ի վերջո նպաստել կոնֆլիկտի կամ ռազմական գործողությունների կանխմանը։ Մյուս հարցը ես ուզում եմ անպայման անդրադառնալ Վարդենիսի, Գեղարքունիքի մարզի Վարդենիս քաղաքում եւ շրջակա գյուղերում իմ իրականացրած փաստահավաք աշխատանքներին։ Երեկ ես նախաձեռնել էի փաստահավաք աշխատանքներ, բայց IT այսպես կեսից մոտավորապես ժամը 18-ի սահմաններում ադրբեջանական ATS-ների, ադրբեջանական կողմից ATS-ների հայտնվելու պատճառով, քանի որ նաև պատվիրակությունը բավականին մեծ էր, ստիպված եղանք դադարեցնել ժամանակավորապես մեր պատվիրակությունը մի քանի հոգի էր, բայց մեզ հետ կային նաև քաղաքացիական բնակիչներ, ուղեկցողներ, ինչպես որ պահանջում է միջազգային փորձը փաստահավաք աշխատանքների ժամանակ, և ինչպես պահանջում են անվտանգության կանոնները փաստահավաք աշխատանքների ժամանակ, մենք դադարեցրեցինք փաստահավաք աշխատանքները։ Եվ ուզում եմ նշել, որ այս փաստահավաք աշխատանքների ընթացքում այդ միջադեպը ևս մեկ ապացույցն էր դրան, որին ես անձամբ ականատես եղա որպես մարդու իրավունքների պաշտպան եւ իմ աշխատակազմը, որ թիրախավորվում են քաղաքացիական բնակավայրերը, ընդ որում ակնհայտ է, որ մեր այցը օրինակ կոնկրետ իրավիճակում նպատակ էր հետապնդում փաստագրել զինված հարձակումների հետևանքները։ Բնականաբար սա կարող է լինել ոչ թե մարդու իրավունքների պաշտպանը, կարող է լինել օրինակ ինչ որ այլ փորձագետ եւ այլն, բայց ակնհայտ ենթադրելի է, որ այդտեղ խոսքը գնում է միայն քաղաքացիական անձանց մասին, որովհետեւ շրջակայքում չկան ռազմական օբյեկտներ, չկան ռազմական տեխնիկա տեղադրված, տեղակայված եւ միայն մեր գյուղերն են։ Ես ուզում եմ նաեւ նշել, որ մեր փաստահավաք աշխատանքները մենք իրականացրել, ամեն դեպքում հասցրինք իրականացնել Վարդենիս քաղաքում, շրջակա Սոտք, Վարդենիս քաղաքին շրջակա Սոտք, Շատվան, Կուտ, մի շարք այլ գյուղերում։ Մենք ցավոք սրտի չհասցրինք իրականացնել, բայց դրանք անպայման ավարտին կհասցնենք 1-2 գյուղում, առավել այսպես հարցակման ենթարկված վայրերում իրականացրել ենք դրանք, և պետք է ասեմ, որ նախ սեպտեմբերի 27-ից սկսած իրականացվել են այդ գյուղերը, եղել են զինված հարցակման ներքո, դրանից բացի առավել ինտենսիվ, ագրեսիվ հարցակումները եղել են սեպտեմբերի 28-ից 29-ին, իսկ 29-ից լույս 30-ին նաև գիշերվա ընթացքում են եղել ինտենսիվ հարցակումները։ Ուզում եմ նշել, որ այս փաստահավաք աշխատանքների արդյունքները մարդու իրավունքների եվրոպական դատարանում Հայաստանի ներկայացուցչի հարցմամբ ես տրամադրելու եմ իրեն, դրանից բացի մենք դրան գրեթե պատրաստ են ամբողջական վերլուծությամբ, մենք կհրապարակենք հատուկ սկզբունքներով կազմված և նաև կուղարկենք մեր համապատասխան մարմիններին։ Ես ուզում եմ նաև նշել կարևոր մի բան, որ ակնհայտ է այս ողջ ընթացքում նաև խախտումները կապված կորոնավիրուսային համավարակի հետ, որովհետև սա էլ իրենից առանձին խախտումը, մենք կարծեք թե մոռացության ենք տվել այս կարևոր գործոնը, բայց սա աշխարհում համարվում է կարևորագույն գործոն թույլ չտալու համար ցանկացած տեսակի ռազմական բախում, զինված բախում, ռազմական հանցագործություն եւ այլն։ Ընդ որում ուզում եմ ես նշել, որ մեր այցերը ցույց են տվել, որ գնդակոծության ներողություն, հրետակոծության, ռազմաօթային եւ հրետանային
հրետակոծությունների ներքո են եղել գյուղերը իրենց բնակելի տներով, նաև Սոտք գյուղի դպրոցը, ընդ որում մենք հայտնաբերեցինք նաև, որ Սոտք գյուղի դպրոցին անմիջական հարևանությամբ գտնվող բնակելի տունը նույնպես վնասված էր, որտեղ արկը ընկել էր այդտեղ, և դպրոցի պատուհանները նույնպես վնասվել էին, բարեբախտաբար այդ պահին պայմանավորված ժամով և հեռավար կրթության ավելի շատ հանգամանքով երեխաներ դպրոցում չեն եղել, բայց վնասներն ակնհայտ էին։ Դրանից բացի այլ գյուղերում մենք հայտնաբերել ենք նաև արկեր, չպայթած վիճակում, նաև բացված վիճակում, որոնք եղել են բնակելի տներից ընդամենը մի 20-ից մինչև 50-60 մետր հեռավորության վրա։ Սա նույնպես ակնհայտորեն վկայում է այդ մտադրության մասին վնաս հասցնելու քաղաքացիական բնակչությանը, և ուզում եմ այստեղ նշել, մեր սկզբունքների մեջ էր նաև քաղաքացիական խաղաղ բնակիչների հետ առանձնազրույցները և մեր սեփական ուսումնասիրությունները մեր փորձագետների հետ միասին։ Դրանից բացի նաև ես ուզում եմ կարևորել այստեղ համայնքային մարմինների աջակցությունը, և տեղական մարմիններից պետք է իմ շնորհակալությունը հայտնեմ մարզպետին, պարոն Գնել Սանոսյանին, ով մեզ հետ գիշերցերեք կապի մեջ է և նաև աջակցում է իր իրավացության մասով մեր լիազորությունների իրականացմանը։ Եվ երրորդ հարցին, որ ուզում եմ անդրադառնալ, վերաբերում է հյուսիսային Սիրիայից Թուրքիա վարձկանների տեղափոխ Թուրքիայի կողմից Ադրբեջան վարձկանների տեղափոխելու հետ կապված ինֆորմացիային։ Բնականաբար մենք արձանագրել էինք միանգամից միջազգային լրատվամիջոցներում առկա այս տեղեկությունները, դրանք ծայրահեղ անհանգստացնող են, և դրանք հիմք հանդիսացան մեզ համար մարդու իրավունքների տեսանկյունից ուսումնասիրությունն անելու, և մենք բնականաբար արձանագրեցինք, որ առկա է մարդու իրավունքների, ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդի 2019 թվականի սեպտեմբերի 26-ի հատուկ բանաձև, որն ուղիղ արգելում է այդ, ոչ միայն արգելում է այսպիսի գործողությունները, այլ դրանք բնույթով միանգամից համարում է հանցավոր, ընդ որում այդ բանաձևը, հատուկ ուզում եմ նշել, վերաբերում է բոլոր այն դեպքերին, երբ վարձկանները օգտագործվում են ազգերի ժողովուրդների ինքնորոշման իրավունքը խոչընդոտելու, իրավունքի իրացումը խոչընդոտելու, ինչպես նաև մարդու իրավունքների նաև խախտումների նպատակով։ Եվ դա այդ բանաձևով, ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդի բանաձևով նման վարկագիծը համարվում է ուղիղ սպառնալիք անվտանգությանը, խաղաղությանը և մարդու իրավունքներին։ Դրանից բացի մենք պար նաև ուսումեր ուսումնասիրություններով պարզեցինք, որտեվ միջև է չէինք առնչվել, որ գոյություն ունի հատուկ աշխատանքային խումբ ՄԱԿ-ում, մենք այսօր ամփոփել ենք մեր աշխատանքների բոլոր արդյունքները այդ վարձկանների հետ կապված, մեր գնահատականները, վերլուծությունները, ես դրանք այսօր այսպես ասուլիսից հետո անպայման ուղարկելու եմ ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդի դարձյալ բանաձևով ստեղծված աշխատանքային խմբին, որը հենց միայն այդ հարցերին է նվիրված, և պահանջելու եմ նաև բարձրացնելու եմ քննարկելու հարց, դրանից բացի օգտագործելով մեր ԱԱ կարգավիճակը ուղարկելու ենք ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդին, աներողություն, դա արդեն ուղարկել ենք 3 ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդին հատուկ մեր հաղորդումը, և իհարկե միջազգային այլ կառույցներին։ Եվ ուզում եմ հատուկ նշել, որ ինչու եմ ես այս հարցով սկսել զբաղվել, և այս հարցը արդեն մարդու իրավունքների պաշտպանի ուղիղ իրավասության ներքո է, որովհետև դա պարզապես կբերի հումանիտար աղետի, ուղեկցվելով ոչ միայն դաժանություններով, այլ ավերածություններով։ Ես սարսափելի է ուղղակի պատկերացնել անգամ, ինչ մարդկության դեմ ուղղված հանցագործություններ ու ռազմական հանցագործություններ կարող են տեղի ունենալ կամ կատարվել։ Հետևաբար միջազգային կազմակերպությունները, ես համոզված եմ ասում, հատկապես մարդու իրավունքների ոլորտի միջազգային կազմակերպությունները պարտավոր են կոնկրետ քայլերով, ոչ թե ձևական կոչերով, ոչ թե ընդհանրական բնույթի գնահատականներով, այլ կոնկրետ քայլերով ամեն ինչ անել, ամեն մեկը իր իրավասության սահմաններում, որպեսզի կանխվի այս ծայրահեղ վտանգավոր երևույթը։ Ցավոք սրտի մարդու իրավունքների ոլորտի կազմակերպությունները դեռ այս խնդրին չեն անդրադարձել։ Սրան անդրադարձել են մի քանի պետություններ, դա ես արձանագրել եմ, բայց քանի որ մարդու իրավունքների պաշտպանի իրավասությունը չի առնչում քաղաքական հարցերին անդրադառնալը, բայց ես ցավում եմ, որ մարդու իրավունքների ոլորտի կազմակերպությունները միջազգային այս խնդրին չեն անդրադարձել, դրա համար ես կարծում եմ, որ սովորաբար նաև որ լինում է այսպես քաղաքական պատճառներով պատճառների ներքո թաքնվելը կամ սեփական մանդատների անզորությամբ արդարանալը չի կարող որևէ այստեղ առնչություն ունենալ։
պետք է այստեղ արձագանքի մարդու իրավունքների ոլորտի միջազգային կազմակերպությունները արձագանքեն եւ վերջ։ Հակառակ դեպքում նրանք սրանով նսեմացնում են մարդու իրավունքների կոնցեպցիան առհասարակ։ Եվ որովհետեւ այդ կազմակերպությունները ստեղծված են հենց այս նպատակների համար, որ նմանատիպ իրավիճակներում կարողանան կանխել նմանատիպ աղետները հումանիտար։ Շնորհակալություն, այսքան։ Հայ երկու Արփինե Թամրազյան, Տիկին Աղդալյան։